Հասարակության շրջանի մարտին իր անվանումը ստացավ ապրիլյան այս պատերազմները կամ պատերազմը ինչ խնդիրներ վերհանեց ըստ էության մեզ համար։ Ինչ արդյունքներ ունենք, եթե ընդհանուր հետ Հայաստան դենք դա։ Գիտեք, ընդհանուր բանը գնահատականը մանրակրկիտ մասնագիտորեն պետք է տալ դեր։ Բայց եթե շատ կարճ ասեմ երկու նախադասության փորձեմ ասել, ապա ցուցեց, որ մեր բանակը մարդունակ է, ինչպես ասում էր գերագույն գլխավոր հրամանատարը, պաշտպանության նախարարը, բարձրագույն հրամանկազմը, օբյեկտիվ գնահատում էր իրավիճակը, հակառակորդը զինվում է, սպառազինության մեծ կուտակումներ ունի, որակական և հատկապես որոշակի քանական առումով մեզնից գերազանցում է, և ինչպես և գերազանցել է աննախորդ անգամ և ընդհանուր առմամբ ժամանակահատվածում, բայց մարդունակության առումով մեզ զիջում է, և դա ապացուցվեց։ Բայց ամենակարևորը կուզենայի նշեի, որ եթե անգամ մեր մոտ կան ինչ-որ խնդիրներ, որոնք այսօր մենք ընդհանրապես լուծում ենք կամ դեռ պետք է լուծենք պլանով, ապա մեր ուղենիշային ուղղությունները այդ խնդիրները լուծելու և մեր պլանները այդ խնդիրները ընկալելու և լուծելու ճիշտ են, այսինքն մենք ճիշտ ուղղության վրա ենք բարեփոխումների առումով։ Այն որ պաշտպանության նախարարը բազմիցս տարիներ շարունակ ասում է, որ մարդկային ուրեմն տեսակի, մարդկային կադրերի ուրեմն կատարելագործման, հրամանատարի կրթության, ինքնուրույնության բարձրացման, զինվորի պատրաստության, մարդական ոգու բարձրացման վրա է պետք հեշտադրությունը կատարել, և միայն դրանից հետո նոր զբաղվել տեխնիկայի հարցով, դա ապացուցվեց։ Ես գիտեմ, որ դաշտում կան այսպես Facebook-յան փորձագետներ, որ չեն լալարում ամեն մեկը այսպես վերլուծություններ է գրում, որ այսօր մեր թերությունները մետրություն է, բայց դա նորմալ է։ Ազատ հասարակության մեջ այդպես է պետք լինի, ամեն մեկը պետք է չալարի ինչ-որ բան գրի։ Բայց առողջ քննադատություն, իսկական առողջ քննադատություն մեզ պետք է, և մենք դրա հետ հաշվի ենք նստում և նստել ենք միշտ։ Իսկ այստեղ այո, կար տեխնիկական խնդիրներ, այո, մենք զբաղվում ենք դրանով, ամենօրենք զբաղվում։ Եթե պիտի ասեք, կամ ինչ-որ մեկը պիտի նորից ինձ հարց տա, ես չեմ ալարի հազար անգամ դրան պատասխանեմ, թե ինչու, չգիտեմ, այս կամ այն ընկերության առաջարկը, այս կամ այն հանճարեղ լուծումը չեք վերցրել, ձեզից պարազինություն դրա համար մեր տեխնիկապես հետ եք ընկնում, և այլ և այլ, այնպես կպատասխանեմ, դրանց զգալի մասը բախտախնդիրներ են, ովքեր էլ որ ինչ-որ բան ի վիճակի են կատարել, բոլորի հետ աշխատում ենք մեր հնարավորությունների սահմաններում, ինչ մենք կարող ենք, չնայած պետությունը ի վիճակի է, աշխատում ենք, և օր-օրի, ժամ-ժամի ինչ-որ առավելություններ ենք ստանում, փոփոխություններ ենք կատարում, ուղղակի համադրությունները վերջացրեք, ադրբեջանը ինչու ունի, չգիտեմ, այս մեկը, մենք չունենք այս մեկ, և այլն, պետությունը ունի իր ընդհանուր քաղաքականությունը, ռազմավարական զարգացման պլանները, մեր պլանները ցույց տվեցին, որ մենք ավելի ճիշտ ենք զարգացնում ամեն ինչ, որովհետև առանց դրա չենք կարող հաղթել։ Ես գիտեմ նորից, որ այսպես ասած բազգաթորային, բազմոցային փորձագետները կասեն, որ զինվորի մարտական ոգին փրկեց մեզ, այլապես ուրիշ բան չունենք, բայց այդպես կասեն բանից անտեղյակները, որովհետև մարտական ոգին դա մարդունակության ապահովման կարևոր գործոնից մեկն է, թե ոչ առաջինը, որին ևս հասնում են նպատակաուղված պլանային մարտական պատրաստության աշխատանքով։ Մեր դեպքում անփորձ լինելուց է, թե դիտավորությունից է միայն, որ մենք կառանձնացնենք միայն մարտական ոգին, որովհետև մենք հաղթել ենք հատկապես երկու գործոնի շնորհիվ, հատկապես մարտական ոգու և հմտության, սա շատ կարևոր է, հմտությունը չի երևում դաշտում, դա պետք է մասնակցել ես, որ լավ խորանաս դրա մեջ, այն որ դասակի հրամանատարից մինչև զորամերվող հրամանատար, իր ամբողջ ստորաբաժանումները, միավորումները, զորամիավորումները, կառավարման որևէ խնդիր չի ունեցել, այսինքն իր, այսպես ասած, բռի մեջից դուրս չի եկել իր զորքը, և զորքը անհատական իր հերոսությունից բացի նաև կատարել է ամեն ինչ ըստ կանոնագրքերի, ըստ գիտության կետերի, դա կոչվում է կառավարում, դա կոչվում է բարձր մարդունակություն, դրան չեն հասնում միայն մարդական ոգով, առավելևս մարդական ոգին էլ չեն հասնում լավ ֆիլմ նայելով կամ պատմության գրքերով, սա նպատակային աշխատանք է։ Երբ պաշտպանության նախարարությունը նախաձեռնում էր և տարիներ շարունակ համապետական մակարդակի ռազմավարական զարգացումներ կատարում, որոնցից ամենահիշարժանը հիշում եք շան 2015-ն էր, ապա դա այն ուղենիշային ձեռքբերումներն էին հստակ անվտանգության ուրեմն համապատասխան դոկտրինի, ընդհանուր այդ փաստաթղթային և իրագործման կոնկրետ գործառույթային առումով, որ ամեն մի պետական կառույց, հասարակական կառույց իր անելիքը գիտեր, դու կարող ես ունենալ 100 000 կամավորական,
կամավորական հոգուկանչով, չգիտեմ ինչով, գերնի տնից անմիջապես կետա առաջի գից, նույնիսկ չի էլ բարեհաճի, չի էլ ուզենա գնա զորամաս, կամ ասենք, չգիտեմ, համալրման կետ, որպեսի համազգես տանա, ինքը ասենց գելնի կետա ուղիղ, կգնա ուղիղ ռազմաճակատ, բայց եթե չունես համակարգ պետական, ապա շատ ներողություն այս մարդիկ ճանապարհին խցանում կառաջացնեն առնվազն։ Եթե չասեմ կխանգարեն մարտական գործողությունների վարմանը, բայց եթե ունես համակարգ, իրենք գիտեն որտեղ գնան, որտեղից են կստանան, որ լոպեին որտեղ լինեն, ումը ենթարկվեն, որ ռազմաճակատ գնան, ինչ խնդիր կատարեն, դա կոչվում է պետական համակարգ։ Դա հենց դրա համար են տարիներ շարունակ մեր մարդունակությունը բարձրացվել։ Եվ արդյունք է, սա պետական ընդհանուր բանակի և հասարակական և պետական ընդհանուր ապարատի հստակ ժամացույցին նման աշխատելու արդյունքն է։ Ինչ խնդիրը փորձում լուծել հակառակորդի, ինչ գործողություններ նախադիմեց, եթե հնարավոր է, ինչքանով որ հնարավոր է ներկայացնել եւ ինչ խնդիրը փորձում լուծել։ Տարբեր գնահատականներ կան, ես կարծում եմ դրանք բոլորը իրար լրացնում են եւ չեն խանգարում։ Օրինակ ռազմական բառապաշարով մեկն անվանում է հետախուզություն մարտով, մեկն անվանում է բլիցկրիկ, ես կարծում եմ դրանք իրար չեն խանգարում։ Հակառակորդը ամեն դեպքում բլիցկրիկի էր գնում, որի մեջ կար նաեւ հետախուզություն մարտով տարը, ընդ որում հետախուզություն մարտով շատ լայն իմաստով, ոչ միայն կոնկրետ ստորաբաժանումների հայկական մարդունակության ստուգման հետախուզությամբ, այլ ընդհանուր առմամբ անվտանգային համակարգի, ընդհանուր առմամբ մեծ պետությունների վերաբերմունքի եւ այլն եւ այլն, ամեն ինչի հետախուզություն էր կատարում ինքը։ Բայց որ բլիցկրիկ էր, դա ակնհայտ է։ Ընդ որում բլիցկրիկ էր միգուցե եւ ոչ առաջին հերթին հենց այս հարվածային ուղություններով մինչեւ վերջ գնալու, միգուցե այս հարվածային ուղությունները մարտավարական որոշակի խորության կամ օպերատիվ խորությունից հետո ընդհանրապես վերածվեին երկրորդական ուղությունների եւ այլ ուղությունից կդառնա հիմնական հարվածը։ Միգուցե, չենք կարող ասել, բայց հակառակորդը լուրջ էր պատրաստվել եւ փորձում էր բավականին լուրջ հարված հասցնել։ Ես կուզենայի մի հարցի եւս պատասխանի, որ դաշտում հնչում է, միայն ժամանակ դա կոգնի բացադրել հակառակորդի գործողությունների տրամաբանությունը։ Հարցը հնչում հաճախ, ինչ որտեղ է մեր հետախուզությունը։ Միթե չգիտենք, որ հակառակորդը, չգիտեմ, կուտակումներ իրականացել, հարվածի ուզում հասցնի։ Ուրեմն հարգելիներս, ռազմական գործից հասկացող մարդիկ, ներողություն, այդ հարցին ավելացնեմ, նաև էլի հարցը, որոնք կան հարցարակության մեջ, ուր էին օգնության շտապող ուժերը, ինչու էր քիչ զորք դիրքերում, ինչու ամեն դեպքում առաջին 1-2 օրվա ընթացքում որոշակի հաջողություններ ու առաջխաղացումներ կրել այն։ Նախ սկսեմ նրանից, որ հետախուզությունը իր տեղում է եւ հետախուզությունը ասկադել է շատ փայլուն։ Հետախուզությունը իմացել է եւ զորքերը համապատասխան աշխատանք տարել են հակառակորդի ոտնձգությունները կասեցնելու ուղղությամբ։ Սակայն հաշվի առնելով, որ այս տարիների ընթացքում հակառակորդը առանց լրացուցիչ եւ մեծ ուժերի կուտակումների մարտավարական եւ օպերատիվ շարակազմում արդեն որոնք կանգնած էին խրամատում իրենց խրամատում, ստեղծել էր համապատասխան ուժեղ խմբավորումներ, որոնցով ինքը մշտապես կատարում էր դիվերսիոն փորձեր եւ այլ աշխատանք, հետեւաբար ոչինչ չէր խանգարում նրան առանց լուրջ եւ մեծ ուժերի վերախմբավորման հենթացս հարված հասցնել։ Գիտեմ ասեմ, որ սա ռազմավարվեստում 99 թվականից սկսած բավականին նոր երևույթ է եւ դա կիրառվում է բազմիցս եւ դրա մասին մենք շատ լավ պատկերացնում էինք, որ դիցուկ ադրբեջանական զորամիավորումները, ինչ որ կորպուս օրինակ, չնչին ուժեղացումներից հետո, որոնք կարող եւ չնկատես կամ անգամ նկատելուց հետո չկարողանաս հստակ նշել, թե ինչ նպատակով է, կարող է դիվերսիոն ակտիվ գործողության հետ առնվազն այդ գործողության երկրորդ փուլում կամ առաջի փուլի ավարտին դրան միացնել հրետանային կրակը եւ տանկային հարձակումը եւ թեթեւ, ասենք, ուղղաթիռային օդուժը։ Սա ռազմավարություն նոր երևույթ է։ Ստեղ ինչ որ հայկական հետախուզության կամ հայկական հրամանատարության թուլության մասին չէ խոսքը, բայց եկեք այնուամենայնիվ փաստելով այս կետը, Ադրբեջանը փորձել է ռազմավարվեստում նորարարական փայլուն մի բան անել, այնուամենայնիվ նշենք, որ առաջին իսկ փուլում տապալվել է, եւ ձեր ասած երկրորդ հարցին եմ սրանով պատասխանում, ոչ մի հաջողություն չի ունեցել։ Մարտավարական բնագծի դիրքը ճեղքելու համար նախատեսված հատուկ ստորաբաժանումների ջախջախումից հետո տանգերի եւ հրետանու կիրառումը դա գործողություն չէ, դա գործողության տապալում է, որովհետեւ ըստ ռազմական ուրմեն բառապաշարով եւ այբուբենով վելուցած իրողության հատուկ նշանակության ուժերը պետք է այդ առաջի բնագծի ճեղքվածները առաջացնելուց բացի թիկունքում առաջացնեին համապատասխան խուճապ, գրավեին կարևորագույն կետերը, խանգարեին ռեզերվների փոփոխությունը, որպեսզի այդ բացված ճեղքվածքով տանկերը ընդ որում հիմնականում առանց հրետանային աջակցության, որովհետեւ հրետանին այլ բանի համար պետք է աշխատեր կոնկրետ մեր հրետանուն խանգարելու առաջին հերթին, պիտի տանգերը անմիջապես մխրճվեին եւ առաջ գային մինչեւ օպերատիվ խորություն, բայց եկեք ու տեսեք, որ տանգերը ստիպված են եղել ինչ անել, առաջի բնագիծը վերցնելու խնդիրը լուծել, որը իր խնդիրը չէր, իրենց խնդիրը չէր, իրենք այդ բնագծերով հեշտությամբ պետք է անցնեին եւ դուրս գային այլ տեղ,
Բայց ստիպված են եղել զբաղվել, փորձել գրավել այն մարդավարական առաջի բնագից առաջի շերտը, որը պետք է գրավվեր այլ միջոցներով, եւ ըտեղել չհասնելով հաջողության։ Օգնության են կանչում մնացած բոլոր զորատեսակներին, այսինքն օթուշ, հրետանի եւ բոլորը սկսում են առաջի խնդիրը լուծելու վրա տանջվել։ Ստացվում է ինչ, ստացվում է որ առաջինիսկ ռոպեից օպերացիան չի ստացվել, որովհետև այդ փայլուն մտահղացումը ներդաշնակման, կառավարման խնդիր ունի, սրանք օպերատիվ արվեստի կարևորագույն կետեր են, որոնցից բնականաբար մեր բազմակաթորային փորձագետները շատ քիչ բան են հասկանում։ Եվ սկսում է առաջի շերտի կռիվ, եւ ապշեցուցիչը նրանում է, որ քիչ մնաց դրա համար, չգիտեմ, Կասպից նավատորմի նավերը հարված էին առաջի շերտի դիրքերը գրավելու համար։ Հասկանում եք, այստեղ է պարադոքսը, որ նույն սմերչը կամ մյուս միջոցները լրիվ ուրիշ խնդիրներ պիտի լուծեն, բայց իրենք անգամ մարտական անօթոչ թրջող սարքերը, անգամ այդ նույն շերտերը չկորցնելու համար սկսին կիրառել, նորից եմ շեշտում, չկորցնելու, որովհետև երբ որ սկսեց հակագրոհը առաջին երկու դիրքերը վերցնելու, հետ վերցնելու համար մեր կողմից, եւ բավականին հաջող հակագրոհը արդեն իրականացվում, այդ ATS-ները, որոնք շատ լուրջ խնդիրները պիտի լուծեին, դիցուկ դրանք նախատեսված են լուրջ հրամանատարական կետեր ոչնչացնելու համար, հոբ կետեր ոչնչացնելու համար, օդանավակայաններում օդուժի հարված հասնելու համար, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Իրանք կիրառվել են, հասկանում եք, մարտավարական շերտում 3-5 կիլոմետր խորության շերտում տանկերին կանգնացնելու համար, սա արդեն ծիծաղելի է։ Այդ դուք նշեցիք անհաշու թրջող սարքերի մասին, կարծես թե որոշակի խնդիրներ առաջացրեցին մեր հետ, կամ գոնե, այսպես ասենք, կենթանի ուժի կորուստների հանգեցեցին, ցավալի կորուստների մեզ համար։ Դրան գումարենք նաև, որ Ադրբեջանը բավականին շատ նորարարական տեխնոլոգիաներ էր կիրառում իր գործողության ժամանակ, ու հնույն հասարակության շրջանում նաև սկսեց այդ քննարկումները, թե ինչու մենք չունենք ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաներով հագեցած առկա զորատեսակներ, զինտեխնիկա, զինվորական, ռազմական, ռազմամթերք և գույք։ Ես նախ ոչ որպես պաշտոնյա, այլ որպես գործի մասնակետ կուսնեմ մի շատ կարևոր բան հիշենք մենք։ Ադրբեջանը ոչ թե ունի այդ միջոցները, մենք չունենք, այլ Ադրբեջանը փորձեց ունենալ դրանք, առնվազն փորձեց կիրառել, մասամբ ստացվեց, մասամբ ոչ։ Այսպեսի տպավորություն է, որ Ադրբեջանում կա 100,000 զինվոր և ամեն մեկը իր ուսերի վրա ունի մի հատ անշուտ թրջող սարք, մարտական, ամեն մեկն էլ վարում է մի հատ նոր սմերջ։ Հա, մոռացա, մի հատ էլ T-90 ունի տունը։ Այսինքն այսպիսի բան չկա, կա մեծ ադրբեջանական բանակ, որտեղ հիմնականում, ինչպես ցանկացած նորմալ բանակներում, 70-ականների, 80-ականների տանկեր են, ինքնաթիռներ են, ինքնաձիգներ են, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ուղղակի որոշակի քանակությամբ շատ մեծ ու թանկարժեք գնով Ադրբեջանը ձեռք է բերել որոշակի նորագույն տեխնոլոգիաներ։ Եվ այդ նորագույն տեխնոլոգիաները, որոնցի դեպ մենք էլ ենք ձեռք բերում, եթե ինքը մեծ գումարներ ունի եւ մի քիչ ավելի շատ ու արագ է փորձում սա անել, դա չի նշանակում մեր բանակը այս համալրվածության տեսանկյունից որոշակի լուրջ զիջում է հակառակորդին։ Ես նորից եմ կրկնում, երբ որ խոսք է գնում, որ նրանք կիրառել են մարտական ATS կամ Սմերջ, եւ բնականաբար գործի ոչ վարպետներն ասում են, բա մենք ինչի չենք կիրառել, չգիտեմ, Թայֆուն, չգիտեմ ինչ, ինչ որ ինչ անուն գիտեն դրանք թվարկում են, դա չի նշանակում, որ իրենք ճիշտ տեղում են կիրառել, մենք էլ ճիշտ չենք կարող, որ չենք պատասխանել դրանով։ Ես նորից եմ կրկնում, կա բանակի առաջ դրված խնդիր։ Երբ որ հրամանատարը իր ունեցած միջոցներով այդ խնդիրը հստակ կատարում է եւ նվազագույն կորուստներով, ես էլ եմ կրկնում, նվազագույն կորուստներով, շատ մեծ ցավ է մեզ համար, մարտական պայմաններում անգամ մեկ զինվորի կորուստ է, իսկ մենք կորցրել ենք ոչ մեկ զինվոր։ Բայց եկեք հաշվի առնենք, որ տեղի ունեցել մարտական գործողություն, պատերազմ, այսպես բառացի, եթե ճիշտ լեզվով ասեմ, օպերացիա, այսինքն ռազմագործողություն հայերեն ասած, որը առնվազն օպերատիվ նշանակություններին առջև դրված, եւ օպերատիվ պլանավորման, թեկուզ ինքը մարտավարական բանակցում կանգ է առել, բայց ինքը օպերատիվ նպատակներ է ունեցել։ Օպերատիվ նպատակներով ռազմագործությունը ունի որոշակի հաշվարկներ՝ միջոցների, ուժերի, մարդկային ներուժի, եւ դրան համապատասխան կորուստը համադրելի եւ ոչ համադրելիության աստիճան ունի։ Սա գիտություն է։ Երբ որ մեր հրամանատարը իր այդ բոլոր հաշվարկների համաձայն իսկ խնդիրը կատարում է, ապա անհրաժեշտություն չկա, որ շատ ներողություն, ասենք, ատոմային ռումբ կիրառես այդ պարագայում։ Ամեն ինչ իր տեղն ունի։ Եվ Ադրբեջանի դեպքում նորից եմ կրկնում, դա լավորից չի, որ դա կիրառել են։ Նշեցիք, սա հետախուզություն մարտով։ Նաև։ Նաև։
Ăsta e inch կարողացավ parzel հակառակորդը, ես էլ էսպես ասենք կողքից աչքերով։ Եթե ինչ խնդիրներ կբացահայտես մեզ մոտ, վերջո չնայած ցավոք ծանր կորուսների գնով, բայց ամեն դեպքում մեզ համար էր հասարակության հետախուզություն սեփական ուժերը փորձում, ինչպես նաև հակառակորդի հարձակողական պոտենցիալը ճշտելու առումով։ Թույլ տվեք այստեղ իմ ուրմենք իտելիքների եւ փորձի ընկալման տրամաչափով մինչեւ վերջ անկեղծ չվերլուծեմ, որովհետև սա այլ տեղ կտանի։ Ես կարող եմ միայն մի պատասխան տալ այս ամեն ինչին, որ առնվազն 2014 թվականի միկրոպատերազմից հետո կատարած ադրբեջանական վերլուծությունների փորձից եւ էլ չասեմ նախորդ փորձերը, որովհետեւ նրանք ավելի փոքր միջադեպեր են, ես հասկացա, որ իրենց մոտ անկեղծ չեն ինքն իրենք իրենց հետ։ Եվ այդ եզրակացությունները, որոնք իրենք կատարում են իրասպանակի անհաջողություններից, իրենք միշտ մեկ ուղղությամբ են գնում, մեկ ձեռագրով։ Եվ ընդհանուր ասած մեկ նախադասությամբ ադրբեջանական զինվաճույքի հրամկազմը եւ ղեկավարությունը սխալ եզրակացություններ է երբեմն կատարում։ Թե ինչ կանի հիմա, չեմ կարող ասել։ Այդ դեպքում հարցին նայեք մեկ այլ տեսանկյունից, հենց թեկուզ է 4 օր, ճիշտ է 4 օրը պատերազմական ընդհանուր ռազմավարությունը շատ կար ժամանակ է, բայց այնուամենայնիվ գոնե նրա կիրառած զինատեսակների նոր տեխնոլոգիաներով զենքերի դեմ պայքարելու համար ինչ որ փորձ մենք ձեռբերեցինք եւ ինչպես կարելի է այդ ամեն ինչին դեմ պայքարել գոնե նվազագույն կորուստներ ունենալ։ Նախ ձեր հարցին անդառնամ նաեւ նախորդ հարցի հետ կապելով։ Այստեղ հատուկ ֆիքսենք, սա էլ մասնագիտորեն պետք է դաշտում անպայման նշել, որ մարտակառուցողների ակտիվությունը ներգրաված ուժերի խտությունով հանդերձ աննախադեպ էր Արցախյան հակամարտության պատմության մեջ։ 94 թվականին անգամ օպերատիվ արվեստի կանոններով տվյալ 1 կիլոմետր խտության պարագայում, տվյալ 1 կիլոմետր խտության տարածքի դեպքում այդքան խտություն եւ այդքան ինտենսիվություն գործողությունների եւ հարվածների չի եղել։ Սա շատ կարեւոր է։ Սա սրանով նաև պետք է նորից եմ ասում, սա ելակետային իրողություն է, որ երբ պետք է հաշվի նստենք կորուստների, հաջողությունների, անհաջողությունների, սեպական կամ հակառակորդի հաջողությունները վերլուծելիս։ Իսկ ինչ տվեց մեզ? Մեզ տվեց նոր փորձ, մեզ տվեց նոր իզրակացություններ եւ ընդհանրապես ասեմ իմանակ, շնորհակալ ենք, նորից եմ ասում, ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, ես շնորհակալ եմ, որ մենք ունենք այսպիսի հասարակություն, այսպիսի պետություն, որտեղ մենք անկեղծորեն կարող հարցեր քննարկենք, եւ դա ակնհայտորեն երևում է եւ դրա տարբերությունով է, որ մենք հաղթում ենք այսօր։ Այս առումով փայլուն ասեց Հայաստանի Հանրապետության նախագահը, Գերագույն խորհրդարան անդամ, ես անկեղծ եմ ասում, պատերազմով անցած մարդ, հիանալի փորձ եւ ընկալում ունեցող, որ ասեց ազատ հասարակությունները փորձուց տալիս, որ հաղթում են։ Ողջունելով այս ամեն ինչ մեր հանրության մեջ, փաստենք հետևյալը, որ բանակը առանց այդ քննադատությունների կամ էթնատությունների քննադատությունների հետ միասին դրա օգնությամբ ամեն օր էլ եզրակացություններ անում հակառակորդի գործողությունից եւ սեփական գործողությունից։ Այսինքն մենք ամեն օր կատարելագործում ենք, մենք ամեն օր հասկանում ենք մեր սխալ, մեր ճիշտ գործողությունները եւ փառք ասում նորից եմ ասում, որ գլխավոր գիծը ճիշտ է մեր, այսինքն մեր բարեփոխումների, մեր ընտրած ճանապարհը ճիշտ տեղ է տանում։